Երեկվա խաչբառը, ամբողջությամբ լուծված 10 հարց, մեկը մյուսի հետևից։ Հարց 1, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղից ինքնաթիռները թռչում են և որտեղ վայրէջք են կատարում։ Պատասխանը՝ օդանավակայան։ Հարց 2, ուղղահայաց։ Ո՞ր հարվածային գործիքն են նվագում ձգված մակերեսին հարվածելով։ Պատասխանը՝ թմբուկ։ Հարց 3, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն մարդը, ով մշակաբույսեր է աճեցնում կամ կենդանիներ է պահում։ Պատասխանը՝ ֆերմեր։ Հարց 4, ուղղահայաց։ Ո՞ր դեղին ցիտրուսային միրգն է հայտնի իր թթու համով։ Պատասխանը՝ կիտրոն։ Հարց 5, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում փոքր բնակավայրը, որը սովորաբար քաղաքից փոքր է։ Պատասխանը՝ գյուղ։ Հարց 6, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում այն պայուսակը, որը կրում են մեջքին ուսադիրներով։ Պատասխանը՝ ուսապարկ։ Հարց 7, ուղղահայաց։ Ո՞ր սարքն է ցույց տալիս ժամանակը։ Պատասխանը՝ ժամացույց։ Հարց 8, հորիզոնական։ Ո՞ր փոքր կենդանին է հայտնի իր երկար ականջներով և ցատկելով շարժվելու ձևով։ Պատասխանը՝ նապաստակ։ Հարց 9, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում փափուկ ծածկոցը, որով սովորաբար ծածկվում են տաքանալու համար։ Պատասխանը՝ վերմակ։ Հարց 10, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղ վաճառողներն ու գնորդները հանդիպում են ապրանք փոխանակելու համար։ Պատասխանը՝ շուկա։ Սա երեկվա խաչբառի ամբողջական լուծումն էր։ Լրացրեք այսօրվա խաչբառը կամ հինները, մուտքագրեք կամ լրացրեք ձայնով։ Հղումը մեկնաբանություններում է։